Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնի Գասպարյանի շուրջ ստեղծված իրավիճակը տարաբնույթ մեկնաբանությունների առիթ է հանդիսացել։ Խոսքը վերաբերում է հատկապես Հայաստանի Հանրապետության նախագահի վերջին որոշումներին, որոնք իշխանական և ընդդիմադիր ճամբարները մանիպուլյացիոն եղանակներով փորձում են իրենց համար ձեռնտու կերպով մատուցել ժողովրդին։ Արմեն Սարգսյանի կողմից ականատեսը եղանք միանգամայն խելամիտ և բազմակայլ քաղաքական մարտավարության, որի առանցքում իրավիճակի լիցքաթափումն էր և կայունության հաստատումը։ Առաջին դեպքում նա հրաժարվեց ստորագրել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետին աշխատանքից ազատելու վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշումը այն սահմանադրությանը չհամապատասխանելու ձևակերպմամբ։ Այդպիսով սահմանվեց վճիռ համաձայն, որի տվյալ որոշումը հակասահմանադրական է ու չի կարող ստորագրվել երկրի նախագահի կողմից։ Փաշինյանը չհամաձայնեց նախագահի որոշման հետ, ով համարվում է սահմանադրության երաշխավորը։ Սարգսյանի երկրորդ քայլը միանգամայն տարբերվում էր առաջինից, մասնավորապես նախագահի կողմից հետ վերադարձված որոշումը չէր քննարկվել ու վերանայվել Փաշինյանի կողմից, հետևաբար այն չէր դադարում լինել հակասահմանադրական։ Հետևաբար նախագահը կրկին որոշում կայացրեց ստորագրել այն։ Սա բավական հետաքրքիր և ինչ որտեղ նաև բացառիկ որոշում կարելի է համարել։ Հիմա ըստեղության Փաշինյանն ինքը պետք է որոշի ստորագրել հակասահմանադրական այդ որոշումը, թե ոչ։ Այսինքն խնդիրը հետևյալն է. կխախտի Փաշինյանը սահմանադրությունը, որի կարևորության ու պահպանման մասին նա մշտապես հանրահավաքների ժամանակ խոսում է, թե ոչ։ Նախագահն իր հերթին իրեն իրավունք վերապահեց դիմել սահմանադրական դատարան ավելի կարևոր հարցի համար։ Զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին 2017 թվականի նոյեմբերի 15-ի Հայաստանի Հանրապետության օրենքի սահմանադրությանը համապատասխանելու հարցը որոշելու խնդրանքով։ Փորձենք հասկանալ, ինչ զարգացումներ կարող են ունենալ առաջիկայում։ Հայաստանի Հանրապետության նախագահի կշռադատված և սահմանադրության տարին համապատասխան գործողություններից հետո իշխող քաղաքական վերնախավը պետք է որոշի, ինչն է իր համար առավել կարևոր սահմանադրությունը, թե անձնական քաղաքական նպատակները, օրենքը, թե քաղաքականությունը։ Նախագահի որոշումների արդյունքում իշխող քաղաքական ուժի ղեկավարությունը կանգնած է ընտրության առջև, հստակ է թերևս այն, որ ցանկացած որոշման դեպքում պատասխանատվությունը կրելու է իշխանությունը։